particular modern ones, but I went to the Australian Sunday Sick, and Bush my name mail from my Google's front page. There was a cause of crossing at all, and more emotions to my mother. It's okay, the power standing in nursing, how much there, who can to the bank, how are you listening, are you listening, how's happening there, to show maybe, yeah, վստահությանը հանձնող անձանց հետ։ Այսինքն ներստեղության ապշակությունը, որ կատարվել է յուրացման ձևով, պետք է հանձնողությունը, պետք է արվել միայն այն պայմանով, եթե հանձավորին մեկը մի բան վստահ է։ Եվ որ գործում չկա նմանտվյալ, չգիտենք ով է վստահել, և հիմա արդեն նախքնական գաղտնիքով կաշկանդված չենք, մենք ունենք յուրացման մեղադրանք, որում չկա վստահության անձնող հանձ։ Ավելի, ունենք հարկերը չվճարելու մեղադրանք, որ մեր պաշտպանյանը ենթարկվածի սուբյեկտը չէ անձամբ, մենք իմ զարգացումները ընդգնում, ինչ առողակարքեր կան, ես չեմ ուզել անուններ հնչեցնել, որից է համեմատական մեղադրանք հասկացնել, բայց եթե ասեմ ժողովի պատգամավորը կարող է դիվոտեպիկ կերպով հանդիս համար խորհրդության վճարող հանցագործության սուբյեկտ, ապա նրա նկատմամբ պետք է կարգապահի հանձնաժողով վարույթներ և այս այդ չէ պետական ինստիտուտները չեն գործել, տեսնեք հիմա ուրիշ անձանց հետ ուրիշ ընթացակարգեր են գնում և չգիտես ինչի սա ուղղակի է վաղճեպության բանի էմոցիոնալ առասարակ երկրում ուրիշ փոփոխություններ են եղել և իրականում մենք ենք հասկանում, որ քաղաքական հետապնդումը սկսելու պահին կար հանրության պահանջ, կար ինչ-որ հաղթարարության ընդդիմություններ, երբեմն պաշտոնատար անձանց հաղթարարություններ, երբեմն էմոցիոնալ միգուցե թողարկ մի կողմ արդարացի, թե ոչ արդարացի իրականության համապատասխանող, թե չէ, որը նսկալ են այս սուբյեկտիվ կարծիք ունենանք, բայց հետական զարգացումները ցույց տվեցին, որ բոլոր դեպքերում գոյություն ունեն ինչ-որ գծեր, որոնք կանցնել չի կարող, և հիմա արդեն այդ գծերը ավելի խստակ են ուղղակացնում, որ որից է մեկի արդեն երկրի ղեկավարության շուրթերից է լցնում, չէ, ասենք ամենաառաջին աղբյուրից լցնում ենք, որ որից է մեկի ամենության կանխավորվածը հաղթել չի կարելի, որ պետք է հնարավորություն տալ պաշտպանվելու, պետք է վերջապահել արդյոք դատաքննություն։ Այսինքն ձեր դժգոհությունը ինչու՞մ է կայանում, որ մինչև այսօր առերեսում չի եղել մամբել գրիքով։ Չէ, կարող լինել, որովհետև այդ ձևի անձիկ չկա, դա իր դժգոհությունը չի եղել, դրա համար մենք հասկանում ենք, մենք իրավական հարթության մեջ ըստ էության մեղադրանքի կողմի հետ պայքարելու որվից է մարջում ենք են, որ այս գործը քննվել է այնպես, ինչպես որ պրոֆեսիոնալները կարող էին քննել գոյություն չունեցած որոշակի մարդից, դա չի հարցը, մենք ավելի լուրջ խնդրի առաջ են քննած, որեցով մեր պաշտպանյանի առողջական վիճակը էլ ավելի է վատանում, և նա ինչպես տեսնում եք, էլ ավելի վատ է իրան պահում առողջության հետ կապված, որովհետև այսօրվա իր դատավարության մասնակցելը լուրջ սուտ իր նախաձեռնություններ, իր ցանկություններ և աննախադեպ բարձր շոկային գլյուկոզայի պարունակությունը առնելով, ասենք երբ որ բժիշկը ընդդիմանում է, երբ որ ողջամբ այդ բոլորս է հասկանում ենք, որ սա ուղղակի վտանգավոր է առողջության վրա, և գիտեք ինչ երբ որ նախ տեսնում եք մարդու, որը սիմպատուստի տակ վերքերն ընդհացել են կամ չեք տեսնում, և հարցնում ենք ոնց է, մենք հասկանում ենք, որ ձեր ուղիղ երթերները դիտում են նաև արևան պետությունում, ոչ ընդկանումես վայրերացել դրամատելված, և որից է մի դշնամուր ախասներու ցանկություն չունենք, որ բնականաբար մանգը դիտմանի պատասխանները, որ կաներ, որ գրագրողները ասենք սատրիչ նրավություն են խնդրում ես բարվել մնխված տանդորոց հետ, լինելու են, որ լավ են, նրա համար, որ չուրախ են, իրականությունը ցավոք սրտի, երբեմն այդքան են